Իսկ չես կարա տնեցիկին մի կերպ հանես տնից, համ էլ գամ տնամ ոնց եք տեղավորվել։ Դե ինչի՞ չէ, կարող ենք, դե որ չստացվի, այն հին տեղը կա ու կա, էլի։ Դե եկա ուրեմն։ Գնում ես գյուղամեջ ու մինչև 50 հաճախորդ չգտնես իրենց կոնտակտային տվյալներով, հասցեներով, տուն չվերադառնաս։ Տտն-տն, տտն-տն։ Վիկտոր, պարտադիր չի ամեն անգամ ուտելիքով գալ։ Դե եթե ուզում ես, կարող եմ տանեմ դնել մեքենայի մեջ։ Չէ, չէ, արի։ Վահան մաման ա, մամ Վահանն ա։ Շատ հաճելի ա։ Իսկ ինձ ոչ։ Մարգոյին էլ ես աշխատացրել։ Չէ, Մարգոյին ցրել եմ, որ դու կարողանաս գալ տուն։ Ես չեմ հասկանում, այս գյուղում ընդհանրապես ջահելություն չկա։ Ինչի՞։ Սիրտդ արկած ա ուզում։ Չէ, ես ընդհանրապես տղերքի պահով էի ասում։ Կառլեն։ Դու էլ լսեցի՞ր։ Հա։ Օրհան չես նստել, բախկվի։ Ո՞ւր բախկվում։ Կառլեն, սա ի՞նչ ա։ Ականջակալ ա։ Իսկ ես ստեղ երկար եմ մնալու։ Դու մի արա մի քիչ չափ չկաս, գիտես քանի գիշեր այդտեղ անցկացրել։ Վիկտոր, ես 1000 գործ ունեմ ու նենց ա որ դրանք քո գործերն էլ են։ Օպերացիա Հովաշեն, երեքշաբթի օրը Արմենիա Պրեմիումի եթերում։ Միացիր մեզ, բաժանորդագրվիր մեր սոցիալական հարթակներին և ստացիր հնարավորություն առաջինը տեղեկանալու մեր նոր նախագծերի մասին։ Այլ կերպ ասած, բաժանորդագրվիր, ծանուցվիր և վայելիր լավագույնը։